Alla fyrir kæskan gafið þér. Það er sáttum að það er kastir þitt. Heri kæfa við skar gafið. Sjöpum kæfu kapa í þetta. Og hessum að. Hætti hortið dætti þér að við. Avakanu hertakan nisne. Asek! Kale! Asek! Kale! Խնդիրների պակաս չունեցող քաղաքի ղեկավարն ու ավականու անդամներն այսօր Երևանի ավականու նիստի ժամանակ նորից վիճել են։ Շունը հաճախ քամին փոքրի, ձեր իսկ ոչով ձեր պատասխանեմ։ 2023 թվականի ավականու ընտրություններից ավելի քան կես տարի է անցել։ Մայրաքաղաքում խնդիրներն անպակաս են, ավականու նիստերից էլ վեճերը չեն պակասում։ Երևան 2025 թվական տեղի ունենում ֆիլմի շնորհանդես, որ պատմում է մեկ տարի առաջ Երևանում կատարվածի մասին, Մարտամ Սինջեր հեղեղներ, Ադմիրալ Ավինյանը քաղաքապետարանի նավը հաջողությամբ դուրս բերեց Ավանի կամրջի տակի չրհերերի ալեկոծ փոթորիկների արանքից, բայց ահա ապրիլյան չրհերերի ժամանակ Հարգավանդի հանգույցի կամուրջի տակ Հովիկ Ավազարյան Սուզանավը անկում ապրեց։ Ավինյանն ավականու անդամներին իրենց տեղն ու դերն է հիշեցնում, բայց նույն տեղում շարունակում խոսել պաշտոնյային ոչ հարիր բառապաշարով։ Ինչ խոնարհ, ինչ շուն։ Ինչ անում, խանաթանում, խանաթանում ասեցի, գլուխը պատն է տալիս, պատն է գլխի տալիս։ Այ քեզ բան, այ քեզ բան։ Քաղաքի խնդիրներից են խոսում։ Պարզվում է ծառահատումներից, ճանապարհների փոստերից ու կրկնակի վերանորոգված գետնանցումից բացի, ամսական 24 միլիոն դրամ գումար են հատկացրել ցախավելների համար։ 24 միլիոն դրամ ամիսը ցախավելներ է կառնում։ 60,000 ցախավել 600 հատ աշխատողի համար։ Հիմա եթե որ 2 ցախավել են օգտագործում, դա ամսական մոտ 25,000 ցախավել է։ Մնացած 35,000 օրինակ որտեղ է գնում։ Այդ ոնց պիտի հայտաբերենք, այդեք այդ արիթը կարող է մեզ ապացուցի, որտեղ է գնում, ով է այս քաղաքապետարանը այդ հարցերով զբաղվում։ Ասենք կարող է ավականու անդամներին ցախավելեք բաժանում։ Ավականու նիստում հնչած փոխադարձ վիրավորանքների ու մեղադրանքների արանքում բարձրաձայնած մի շարք խնդիրներ օդում կախված են մնում։ Ֆիլմի ռեժիսոր մեր Օսկարակիր Պեդրո Ալմադովարը, պրոդյուսերը Պեդրո Զարոյանը։ Մենք թատրոն չենք եկել թեմայի շուրջ։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։